դիմակների կրելու առումով բողոքներ լուրջ չենք ստացել։ Իսկ այս վերքը լուրջ չէ։ Լիլիթը 3 օր է բուժում է տղային, ուսումնական տարվա առաջին օրվա հետևանքն է 3 ժամ անընդմեջ դիմակով նստելուց հետո։ Երեխան ունի թքահոսություն եւ իր սովորույթի համաձայն թաշկինակը հա հանել է, փորձել է այդ թացը մաքրի, իր հետ երբ որ փողոցում ենք, զգում եմ թրջվելա կամ դիմակն եմ փոխում, կամ շատ արագ դա մաքրում եմ։ Ու ես որ կողքը չեմ եղել, մոտ մի ժամ նստեց այդպես, ուսուցիչը ծանոթացնում էր ինչ պիտի լինի, ոնց պիտի, դիմակը լավ թրջվել էր։ Ու երբ որ արդեն դուրս եկանք դպրոցից, դիմակը հանեցի, ես մասում վերք էր, որովհետև հասկացա անընդհատ տրորել է։ Երեխան մանկական ուղեղային կաթված ունի, Լիլիթը բարկանում է, պաշտոնյաներն ամեն օր հայտարարում են, թե հաշմանդամություն ունեցող երեխաները պետք է մյուսներին հավասար կրթություն ստանան, բայց ուղեցույցում մի կետ չկա, որ հարմարեցված լինի նրանց առանձնահատկություններին։ Մանկական ուղեղային կաթվածով երեխաների հետ կապված որևէ չափորոշիչ չկա։ Աուտիզմով բալիկների հետ կապված ևս չկա որևէ չափորոշիչ, որովհետև նրանց մոտ էլ մի քիչ այլ է։ Իրանք կարող են նեղվեն այս թելիկներից, այս քիթիկը փակ լինելուց, բերանը փակ լինելուց։ Դա ունի համախտանիշով երեխաների հետ կապված, միգուցե հետազոտությունն ուրիշ է, էպիլեպսիայով բալիկների համար, դիմակի հետ կապված ուրիշ է, ու բոլորին այսպես դրել են մի գծով ու ասում են հեռավար կրթություն։ Լիլիթը հեռավար ուսուցման մասին լսել չի ուզում, տղան կարոտել էր ընկերներին, ուզում էր շփվել նրանց հետ, կես տարի ամեն օր լացել է 13 տարեկան տղան։ Լիլիթը կուզեր, որ գոնե մի պաշտոնյա տեսներ, թե փակի տակ ինչպիսին են առանձնահատկություններ ունեցող երեխաները։ 7 ամսվա մեջ ես այսպես ասեմ, իմ տանը չմնաց պաստառ։ Բոլոր պաստառները իր նյարդային լարումից ինքը պոկում էր։ Դպրոցում էլ երեխան իրեն փակի տակ է զգում, Լիլիթը ստիպված ամեն օր տղայի հետ գնում է դպրոց, որ երեխան շատ չնեղվի, դասամիջոցին իջեցնում է տղայի դիմակը, որ շունչ քաշի։ Ինքը երկրորդ ժամից արդեն ստիպում է, որ գնանք տուն։ Համուզելով թողնում եմ երրորդ ժամն էլ, հա, այսինքն մոտավորապես դպրոցում լինում ենք մինչև ժամը 11-ը։ Առավել էլ համբերությունը չի հերիքում։ Դուրս են գալիս դուրս, բակում դիմակը իջեցնում եմ, ինքը մի քիչ շնչում է, հետո նոր նստում ենք տրանսպորտ, գալիս ենք տուն, ինքը դա հանում շպրտում է։ Բայց ամեն անգամ տնից դուրս գալիս ասում եմ, դիմակը էլի պիտի դնեմ, ասում դիմակը էլի պիտի դնես։ Լիլիթը ուզում է հասկանալ, ինչ է մտածում նախարարը, երբ ասում է, թե դիմակների հետ կապված լուրջ բողոքներ չեն ստացել։ Ընդամենը 3 օր է, ինչ երեխաները դասի են գնում, բայց մեկն արդեն գլխացավից է բողոքում, մյուսը վերքեր ունի։ Գայանա Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։